Արմեն Ֆարմանյան, 34 տարեկան, Երևան։ Կնոջդ միասին դաստիարակել է խնամակալության վերցրած 6-ամյա աղջկան։ Դավիթ Պետրոսյան, 33 տարեկան, Երևան։ Կնոջդ միասին խնամել է նրա 13-ամյա որդուն։ Գրիգոր Գևորգյան, 28 տարեկան, Երևան։ Ամուսնացած, որբեն մնացել 2 տղաները։ Գորգ Քլոյան, 29 տարեկան, Երևան։ Ամուսնացած, 2 որդիները մնացել են որբ։ Համլետ Թադևոսյան, 32 տարեկան, Եղվարդ, ոստիկանության զորքերի զինծառայող, ամուսնացած, որբ է թողել 2 զավակ։ Հովանես Հովանեսյան, 47 տարեկան, Երևան, որբ է թողել կնոջ որդուն և իր դստերը։ Սամվել Հարությունյան, 29 տարեկան, Արարատ, ամուսնացած, 1-ամյա դուստրը մնացել է որբ։ Տիգրան Աբգարյան, 19 տարեկան, Արարատ, բանակ զորակոչվել է 2007-ին, չամուսնացած։ Տիգրան Խաչատրյան, 23 տարեկան, Երևան, չամուսնացած։ Զաքար Հովանիսյան, 31 տարեկան, Երևան, չամուսնացած։ Խնդրում ենք ձեր ուշադրությունը ընդամենը մի քանի րոպեով։ Դուք տեսնելու եք այն, ինչի մասին մինչև օրս միայն լսել կամ կարդացել եք։ Մինչև դիտումը կխնդրեինք, որ հեռուստացույցի մոտից հեռանան կանայք ու երեխաները, չլսելու համար հայհոյախառն արտահայտություններ, որոնք հնչում են որոշ հայտնի մարդկանց բերանից։ Դրանից հետո ինքնուրույն կեզրակացնեք, թե ինչ էր մարտի 1-ը, ինչ է տեղի ունեցել իրականում և որքանով է այն համապատասխանում իշխանության ունդիմության ներկայացրած իրարամերժ վարկածներին։ Եվ այսպես մի քանի վարկյանից սկսում ենք։ Մենք ուզում ենք պատասխանել միայն մեկ հարցի. Ինչու մարտի 1-ին զոհեր եղան։ Թերթերը գրում են, որ ամեն ինչ սկսվեց օպերայում ոստիկանների հարձակումից։ Չենք վիճում, բայց չենք մոռանում, որ օպերայում ոչ ոք չմահացավ, թե իրականում ինչքան զենք կար այնտեղ, թողնենք ցուցարարների և ոստիկանության խղճին։ Մեզ հետաքրքրում են մարդկային կյանքերը։ Ցուցարարների մի մասն իրոք ծրվեց, մի մասն էլ հավաքվեց Ֆրանսիայի դեսմանատան մոտ, ինչպես հետո սկսեցին ասել ինքնաբուխ միտինգի։ Ինքնաբուխ նշանակում է տարերայնորեն, առանց որևէ կազմակերպման։ Արդյոք այդպես էր։ Փաստերը վկայում են, որ ոչ, իսկ մեզ հասած ամենաանվիճելի փաստը հայտնի հեռախոսային խոսակցություններն են։ Եվ այսպես մարտի 1-ին ժամը 11:30-ին Նիկոլ Փաշինյանը զանգում է Լևոն Տեր-Պետրոսյանի շտաբի պետ Ալեքսանդր Արզումանյանին։ Հալո, պան Արզումանյան։ Հա, ո՞նց եք։ Լավ, լավ։ Ում հետ կապվում եք, ասեք, թող Ֆրանսիա դեսպանատան մոտ հավաքվեն, էլի իմ անդեղ լիքը ժողովուրդ հավաքվեն։ Լիքը ժողովուրդ կա, բայց մարդ չկա բանը, մեր Հարութն Արտաշապի բանանում, մեզ նորմալ մարդ գնար ընդեղ, էլի։ Հեսա կգնանք, էլի, թող մի քիչ հավաքվեն, ես կգնամ։ Դուր ես գնում, դու հլը մի գնար, էլի, փապազ մապազները հավաքվել են շտաբում, դրանց ղրկի։ Հեսա կբան կան։ Հա, այնտենց ինչքան պարապ ձալբայուպ կա, դրանց ուղարգի, Նիկոլ ջան, մենք անելիք ունենք, հա։ Դատելով խոսակցություններից, ընդդիմության ներսում եղել է որոշակի չերտավորում, բայց չխառնվենք իրենց ներքին գործերին։ Եթե իրենք համարում են, որ նախկին արտգործ նախարար և ներկա զինակից Վահան Փափազյանը կներեք մեջբերման համար ձալբայուպ է, ուրեմն այդպես էլ կա։ Ի դեպ, ձեզ հետաքրիր կլինի լսել նաև, թե միասնական թիմով հանդես եկող ընդդիմադիրները հետևից ինչ են խոսում իրար մասին։ Ստաբումով կար Անշագը, Եղջոն Արաքսյանը, Վահանը, Դանը, Զուրաբյան Լևիկը, Սարգսյան Աշոտը։ Դալբայով կա ընդեղ էր։ Սա էլ ընդունենք ի գիտություն և վերադառնանք Նիկոլի զանգին։ Առաջնորդները մարդկանց նպատակամղված կուտակում էին մեկ վայրում, իսկ իրենք, որպես վերին արտիցորեն, չէին շտապում գնալ, քանի որ հավաքված ժողովրդի մեջ ալիքի բնորոշմամբ մարդ չկա, ուստի ուղարկում էին իրենց ձալբայուպ ընկերներին։ Ֆրանսիայի դեսպանատան մոտ ասում են 10,000 մարդ հավաքված։ Հա, հիմա զարի մեջ եմ, հա, կապի մեջ եմ, ընդեղ, ձեր տեղ ավ ընդեղ, թե՞
Գիտեմ, ես ուզում եմ իջնել նախագահ ասման միջի։ Գեմիջի, գեմիջի, բայց այն ցալբայրների ուղարկել են Փափազյանban չեն հասել։ Դրանով մարդ ավելանա շատ լավ կլինի։ Դրա ավելանում են, սա վնասում են, բայց մենք չպետք է գնանք, չէ։ Հա, մենք ինչ որ բայ պետք է գնանք, չէ։ Ուրիշ ինչ կա, հյուսիսային փողը տայ մասան ինչ անեմ։ Դե սաղի ուղարկում ենք Ֆրանսիա դեսպանատան մոտ։ Ասել եք, դուք էլ եք ասել։ Հա, ինչ չի դա։ Ինչպես հայտնի է, մարդիկ գնալով շատացան, ովքեր էին նրանք, Լևոնի կողմնակիցներ, նորմալ մարդիկ, թե քրեական հանցագործներ, երևի բոլորից էլ կային, որովհետև նորմալ մարդիկ քարեր չէին հավաքի, չէին զինվի փայտերով, ծողերով ու հաստատ ջարդ ու փշուր չէին անի ոստիկանական մեքենաները, տեսեք, նորմալ մարդիկ փորձում էին ոստիկանին փրկել հաշվեհարդարից, մնում է երկու ենթադրություն, կամ միտինգի կազմակերպիչները կան խամատացված հավաքում էին ռեցիդիվիստներին, կամ էլ նրանք ինքնուրույն էին գալիս, ինչ-որ թալանի հոտ առնելով։ Եվ հիմա շատ կարևոր է հասկանալ այդ ամենին, որքանով էր տեղյակ Լևոն Տեր-Պետրոսյանը, որքանով էր կառավարում իրավիճակը։ Այդ հարցի պատասխանը փնտրենք տեսագրություններում։ Մենք իր հետ ունենք մի պայմանավորվածություն, որ մենք այստեղ ա հավաքում ենք ինչքան հնարավոր է շատ մարդ։ Հիմա ոչինչ, սուրհանդակ ուղարկեք, հեռագիր ուղարկեք, ցիտիկ ուղարկեք, մարդկանց հավաքեք այստեղ։ Այս պահից արդեն մոտենում ենք հիմնական հարցի պատասխանին, թե ինչու զոհեր եղան մարտի 1-ին։ Հիշեք, այդ ողբերգությունից հետո Լևոն Տեր-Պետրոսյանն ու թերթերը անդադար ասում էին, որ մարտիկ եկել են ինքնաբուխ միտինգի։ Ինչու՞, որպիսի թաքնվելով ժողովրդի թիկունքում ցույց տան, թե իրենք ոչ մի կապ չունեն, որպիսի չդատվեն այդ միտինգի ծանր հետևանքների համար, որպիսի իրենց կանչով այնտեղ հավաքված ժողովրդին ստիպված չլինեն բացատրել, թե ինչու չկարողացան վերահսկել իրավիճակը, և թե ինչպես մարդկային կյանքեր խլած միտինգից հետո Լևոն Տեր-Պետրոսյանը կարողացավ 7 ժամ հանգիստ քնել։ Հետաքրքիր է, դատախայությունը ուշադրություն դարձրել այս փաստերին, փորձել է պատասխանատվության կանչել ճակերտավորի ամբողջ միտինգի կազմակերպման համար, որքանով գիտենք, քրեական գործը կոչվում է զանգվածային անկարգությունների կազմակերպում, իսկ 10 մարդու զոհվելու պատճառ դարձած միտինգի մասին կարծես թե չի խոսվում։ Հիմա լսեք մի այլ հեռախոսազրույց, որպեսզի վերջնականորեն հասկանաք, հարցակումները, ավերածությունն ու թալանը իրոք ինքնաբուխ էին, թե կազմակերպվում ու վերահսկվում էին։